Ալո։ Վարդան ջան, ողջույն, եղբայր ջան։ Ողջույն։ Քո հետ թութութու լավան ա խոսում, Էրիկը, ճանաչում ես դու ինձ, ախպերս։ Ով ա խոսում, ախպերս։ Թութութու լավան, լսել ես տենց բլոգերի անուն։ Թութութու լավա։ Տատու Լսել եմ, ախպերս։ Տատուներով չախ-չախ, բոյով-բոյով սիրուն տղա է։ Թութութու լավա, լսել եմ, շատ տեսել եմ, ախպերս, քո վիդեոները։ Հա, ախպերս, ես գալիս եմ, գիտես չէ, քեզ մի հատ գրկեմ, աղոթեմ, որ Հիսուսը կատարյալ քեզ բժշկի, ախպերս, որ ինձ երգել ես սովորացնելու, ախպեր ջան, շուտով։ Ամեռնեմ կյանքից, ախպերս։ Ինչ անենք, այսօր գամ, թե թողենք վաղը գամ, ախպերս, ոնց քեզ ուզում։ Վաղը, այսօր սուս կլի, վաղը։ Արի վաղը ես քեզ կգամ կտենամ, լավ, ախպեր ջան։ Զանգի մի հատ, զանգի, ախպերս, 10-ից հետո։ Որ ժամից հետո, ջիգարս։ 9-ից 10-ից հետո։ Վաղը ժամը 9-ից 10-ից հետո, առավոտ, չէ՞, 9-10-ից։ Հա, ախպերս, ես մի քիչ գործ ունեմ, կվերջացնեմ, ցերեկվա կողմ կգամ քեզ կտենամ, ախպեր ջան։ Նայ, դուխը չգցես, Հիսուսը քեզ բժշկել է, իմացի, դու ոտքի ես կայնելու, առաջվանից լավ ես երգելու ու Հիսուսին կանչող, փառաբանող երգեր ես երգելու, որ մարդիկ լսեն, բժշկվեն, ախպերս։ Օքեյ։ Ապրես, մեռնեմ կյանքից։ Լավ, ախպեր ջան, դե վաղը կտեսնվենք, իմ ախպեր, գրկում եմ, պաչում եմ քեզ։ Լավ, ջան, լավ։ Լավ, ախպերս, դե վсё, ջիգարս, մինչ վաղը։ Հիմար բաներ եք գրում, ժողովուրդ, խնդրում եմ, սենց կոմենտներ մի գրեք։ Ոչ ձեռներներս քարի տակ ա, ոչ է գումարի կարիք ունենք, ոչ է խնդիր ունենք։ Փառք Աստծո, մենք այնքան գումար ենք աշխատում, որ մենք չենք առաջնայինը փող, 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 փող։ Մենք առաջնայինը դնում ենք, մենք ասելով ես եւ իմ ընտանիքը Աստծուն։ Ինչքան էլ ուզում ենք փող ունենանք, եթե Աստծու ներկայությունը, Աստծու սերը մեր կյանքի մեջ չլինի, այդ փողի արժեքը հավասար է զրոյի։ Իմ հիվանդության հետ կապված ասեմ, այս կյանքում չեղավ մի հատ տեղ, որ մենք չգնանք։ Աշխարհում էլ տենց մեթոդ չեղավ իմ կյանքում փողայինի հետ կապված, որ փորձեցին գումարով ես հրաժարվեմ թմրամիջոցներից։ Իմ հիվանդությունն էլ պակաս չի աղբոր հիվանդությունից։ Թմրադեղեր օգտագործումը ըստ Ամերիկայի բժշկությամբ, ամերիկայինով գիտեմ, այս ինքը անբուժելի հիվանդություն է, բայց երբ որ Աստծու միջնորդությունը ներկայանում է ու Սուրբ Հոգին հպվում է մեր մարմնին, մենք կատարյալ բժշկվում ենք։ Հիմա աղբորը երբ որ տանես 1 միլիոն դոլար է տաս, 2 միլիոն դոլար է տաս, այդ գումարը իրան չի փրկելու։ Բժիշկը, բժիշկների բժիշկը մեր Հիսուսն է, կատարյալ Հիսուսն է։ Երբ որ Հորը խնդրենք, Տիրոջը խնդրենք այդ մարդու համար, այդ մարդն է ընդունեց, որ Տերն է բժիշկը, կատարյալ բժիշկը դա Հիսուս Քրիստոսն է։ Ու եւ վաղը կտեսնես, երբ որ ես աղոթեցի, իմ աղբերը ոտքի է կանգնելու։ Իրա մեջի բոլոր հիվանդությունները մաքրվելու է։ Իմ Հերը Հիսուս Քրիստոսը չի թողի, որ ես մանթոն գնեմ։ Ես քեզ հավաստիացնում եմ։ Ես գնում եմ իմ Հոր անունը բարձր պահելու։ Իսկ գումարը թե կտանք, չենք տա, դա երկրորդական, երրորդական է։ Էլի եմ ասում, ոչ ձեռներներս քարի տակ է, ոչ էլ մենք գումարի խնդիր ունեցել ենք այս 4 տարուց ավելը։ Բարև ձեզ, Աղբերներ ջան, բարև ձեզ։ Էրիկ անունս, աղբեր, Եզդի ժողովրդին բարև ձեզ, Սեղանի վրա Բարև ձեզ, բարև ձեզ։ Եկեք, ուզում եք, եկեք, առաջ եկեք։ Վարդան ջան, նստի, հանգիստ դու նստի, գիտես։ Արի աղջիկս անց։ Հանգիստ եղեք, հանգիստ նստեք։ Վարդան ջան, ես եկել եմ ամենակարևորը, աղբերս, ստեղ ոչ ֆինանսն է հարցը, ոչ բանն է։ Քո օրինակը չբերեմ, բայց քեզանից ոչ պակաս հիվանդություններ ես եմ ունեցել, գլխուղեղիս մեջ այսպես փոսեր ա եղել, շատ վատ։ Բայց Տերը մի վայրկյանվա մեջ հպվել է եւ ինձ բժշկել է, աղբերս։ Տիրոջ համար անբուժելի, ոչ մի բան չկա, անհնարին ոչ մի բան չկա, աղբեր ջան։ Ես ուզում եմ քո համար մի հատ կատարյալ սրտան ջիգարով աղոթք անեմ, աղբերս։ Ու ես հավատում եմ, այս աղոթքից հետո դու ոտքի ես կանգնած լինելու ու երգելու ես Հիսուսի փառքի համար, փառաբանող երգեր, որ մարդիկ լսեն քո երգերը, ապաշխարեն եւ Տիրոջը կանչեն, աղբերս։ Եղավ ախպեր ջան։ Դե արի միասին մի հատ աղոթենք, ջիգարս։ Տեր Հիսուս հզոր հայր, իմ ամենակարող Աստված, ես խնդրում եմ քո ներկայությունը, քո բժշկարար արյունը աղբորս խմտիր, Տեր ջան։ Սուրբ Հոգի Աստված, երկնքի եւ երկրի արարիչ, մեր Ալֆան ու Օմեգան, խնդրում եմ աղբորս բժշկի, որտեղ նա ունի հավատ, նա ուզում է բժշկի, Տեր ջան։ Այն ամեն դժվար փորձությունների մեջով մեզ տանում ես հաղթանակով դեպի սերը քեզ, Տեր ջան։ Ու գիտեմ, որ քո սերը կատարյալ է, ու լինելու է այս աղոթքը վկայություն։ Հիսուսի անունով խնդրում եմ, աղբերս կատարյալ բժշկի եւ ոտքի կանգնի։ Հիսուսի անունով խնդրեցի Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Հալելույա, ամեն։ Ամեն, ամեն։ Իմ աղբերս։ Դու պետքա բժշկվես, աղբեր ջան, դու պետքա բժշկվես։ Լիլիթի հետ դու հետ անես, երգեք իրար հետ։ Ես էդի սաղ կհովանավորեմ, աղբերս։ Իմ ընտանիքի կողմից, Լիլիթ քուրիկի կողմից, աղբերս, 1000 դոլար է, մենք մեր ընտանիքի կողմից, թող այս 1000 դոլարը ուտելիքա ինչ անես, ոչ թե դեղերի վրա, որտեղ Տերը բժշկի, աղբերս, այ դե։ Էս էլ անենք, իմ աղբերս։ Սիրելի իմ հետևորդներին է կխնդրեմ, այս ամեն ինչը ոչ թե մենք ինչ անում ենք, նկարում ենք, մենք ոչ այս 1000 դոլարով մենք հարստանում ենք, ոչ աղքատանում ենք։ Ես բլոգեր եմ, նկարում եմ, թող բոլորը այս ամեն ինչը վարակիչ լինի, մարդիկ տենան, գան անեն, որտեղ աղբերս, դու լավ մարդ ես, այնքան ընկեր ունեմ, այնքան են ուրախացել, որ գիտեն, շատերն էին ուզում հետս գային, աղբերս, բայց ասի, մի լավ աղբեր ունեմ, իրա հետ եմ գալի ու իմ ընտանիքի հետ։ Արի աղբեր ջան, էսի մի հատ։ Դե 1000 դոլարը, աղբերս, Տերը օրհնի, ճիշտ բանի աղբերս։ Արի պաչում եմ գլուխը։ Ահա։ Համարես էլ կունենաս, էլի կգամ քեզ այցի, աղբեր ջան։ Էս մեր Տիրոջ ներկայությունը, աղոթքները շարունակական կլինի, ոտքի ես կայնելու, Լիլիթ քուրիկի հետ է, նացած ջիգյարով կլկլցնելու ենք։ Ամեն Տերը օրհնի, աղբեր ջան։ Օրհնի, օրհնի, օրհնի։ Համարս ունես, չգիտեմ պայել ես թե չէ։ Համարս չեմ, պայել չեմ, Ես կգրանցեմ, ես կգրանցեմ։ Հա, աղբերս։ Տարին 12 ամիս, շաբաթը 7 օր, զանգի, աղբերս, շփվենք իրար հետ։ Եթե ուզում ես, պետք է լի կգամ, աղբեր ջան։ Էսի խոսքեր չեն։ Աստծու հետ ինչ կապված է, ես սրտանց եմ անում, աղբերս։ Աշխարհի ամենազբաղվածներն են։ Всё, դե աղբերս, հռչակում եմ Հիսուսի անունով բժշկվես, աղբերս։ Всё, աղբեր ջան։ Էտա, սիրելի հետևորդներ ջան, խնդրեմ տարածեք, հատեն գալ։ Բայց ուրախ եմ, որ սիրում ա, այ Աստծը սիրում ա ինձ։ Հա։ Այդքան աղբերս, որ դու ես Վայ, աղբերս։ Վայ, վայ, աղբերս, իմ թանկս, իմ թանկս, իմ թանկս։ Էդի քո վաստակածն ա, աղբեր ջան։ Մենակ հայ ազգը չի սիրում, մեր մենք ես, մեր երևի ազգն էլ ա շատ։ Ես գիտեմ, հետա որ եկամ քո ներկայությամբ, քո գլխավորությամբ, աղբեր ջան։ Գելի խուշկ ու բրեմե, գելի հևալ ու հոգրեմե, em û Ermenî em birayê hev in. Dengbêjê me, hunermendê me. Nav me da çi merî hebe, em û Ermenî em bira ne, ku hebe. Վարդան ջան, մենք աղբերներ ենք։ Որ դու ուզում անի, մեր մեջ տարբերություն չկա ու չի եղել։ Լինի։ Նեղ օրերին, ուրախ օրերին, միշտ մենք իրար կողքն ենք եղել։ Գելը բրա, em îro hatine seva Vartanê birê xwe. Vartan birê me yî gelekî berê ye, hevalê min î lap e baş e. Em kêlekê bisenin, kê çi kare, em alî birê xwe bikin, em bînin toga mêsim Yezdînerî ուրախության մեջ, մեր ուրախության մեջ, գաս ախպերս, ու մեր հայ ժողովրդի մեջ, ուրախ առիթների համար ախպեր, գաս մեզի ուրախացնես։ Ամեն։ Քու ցավը տանեմ, Աստված այդ օրը բերի ապաքին ես բրատ։ Բերել ա, բերել ա, ինքը իմացեք ապաքինվել է, աղբեր ջան։ Թավական մնո հեյա, քեվա չկարեմ ալի բրի խո բկն։